Բարև սիրելի հայրենակիցներ, ժամը յոթ անց երեսունյոթ է, շուտով դուրս են գալու հերթական մարզային այցի, այս անգամ Արարատի մարզ։ Ես ինքս իմ համար որոշել եմ, որ պետք է լինեմ մեր բոլոր տարածքային կենտրոններում միասնական սոցիալական ծառայության, ինչպես նաև մեր բոլոր ենթակա հիմնարկներում, որտեղ արդեն եղել եմ, և նաև այն բոլոր հասարակական կազմակերպությունների կամ այլ կազմակերպությունների մոտ, որոնք ծառայություններ են մատուցում մեր կողմից տրամադրվող դրամաշնորհներով, և այս որոշումը պատահական չէ։ Մենք հաճախ առնչվում ենք մի երևույթի, երբ կարծես թե անջրպետ կա Երևանում որոշում կայացնողների, նախարարություններում, այլ գերատեսչություններում և տեղերում իրավիճակի։ Այսինքն, երբ որ, օրինակ, մի քաղաքացի կամ մի կազմակերպություն խնդիր է ունենում և այդ խնդրով դիմում են նախարարությանը, ստանում են ստանդարտ պատասխաններ, բայց չի զգացվում այն կապը, որ պետք է լիներ այդ երկու մարմինների միջև, տեղում ծառայություններ մատուցողի, որը հաճախ քաղաքացիների հետ է շփվում, և նաև այն փաստաթղթային որոշում կայացնողների, որոնք որ նստում են Երևանում, կոնկրետ մեր դեպքում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, և ես ինքս իմ համար որոշել եմ, որ այդ անջրպետը վերացնելու մեխանիզմ պետք է լինի, ինքս դա անում եմ, և նաև որոշել եմ, որ այսուհետ, որ մեր նախարարության բոլոր ղեկավար անձնակազմը, ամբողջ ղեկավար անձնակազմը, տեղակալներ, խորհրդականներ, վարչության պետեր, բաժնի պետեր պետք է լինեն մեր բոլոր ծառայություններ մատուցող կետերում Հայաստանի Հանրապետությունում։ Դա իմ հանձնարարականն է եղել մի քանի օր առաջ, որը մոտակա մեկ տարվա մեջ պետք է իրականացվի, որովհետև ահռելի ծավալ է, դա մոտ 100 կազմակերպություն կարող է լինել ընդհանուրով և տասնյակ մարդիկ, մի քանի տասնյակ, որոնք որ պետք է այդ այցելությունները իրականացնեն։ ԵՒ այստեղ մի բան ինձ դրդել դրան, որովհետև հաճախ ես ստանում եմ նամակներ քաղաքացիներից, բոլոր մեր գործընկերներն են ստանում իհարկե, և այդ նամակների, որ գալիս են մեզ հասնում են, մինչև այդ դիմաց է լինում բազմաթիվ մեր այլ գործընկերների, դրանք տեղական, տարածքային կազմակերպություններն են, օրինակ ՄՍՑ կամ նախարարության որևէ պաշտոնյա է, և հիմնականում այդ նամակները ստանդարտ պատասխաններ են ունենում, հղումներ կատարելով օրենքներին, բայց երբ որ ես միջամտում եմ, երբ որ ես եմ միջամտում անձամբ, դրանց մի մասը, չեմ ասում ամբողջը, որովհետև մի մասը պարզապես օրենքի հետ հակասություն է, սկսում են լուծվել։ Իսկ ինչի՞ց է դա, որ սկսում են լուծվել։ Որ ես փորձում եմ մտնել այդ մարդու դրության մեջ, կամ այդ կազմակերպության դրության մեջ, կամ այդ, չգիտեմ, ընտանիքի դրության մեջ, և ես հիմա ուզում եմ, որ մենք բոլորս, մեր նախարարության ամբողջ անձնակազմը մտնի յուրաքանչյուր քաղաքացու դրության մեջ, որովհետև այլ պարագայում իմաստ չունի մեր գործունեությունը, մենք հենց այդպես պետք է առաջնորդվենք։ Այնպես որ սկսում ենք մեր հերթական մարզային այցը, այս շաբաթ ևս երկու մարզ ենք այցելելու, ամբողջ օրը գրեթե լինելու ենք մարզերում, շփվելու ենք մեր աշխատակիցների հետ, ինչպես նաև մեր քաղաքացիների հետ։ Լավ աշխատանքային օր եմ մաղթում բոլորիդ։